Ողջույն, արդեն 50 օր է Հայաստանում արտակարգ դրություն է հայտարարված եւ 50-րդ օրը Պարե Տիգրան Ավինյանի որոշման վերածվում են մի շարք սահմանափակումներ, մասնավորապես այլևս անհրաժեշտ չի լինի տեղաշարժման թերթիկ լրացնել, ինչպես նաեւ կվերածվի մի շարք սահմանափակումներ, օրինակ կթույլատրվի տնտեսական գործունեություն ծավալող բացօթյա սրճարանների, վարսավիրանոցների արտադրությունների, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ մարզական ակումբների աշխատանքը, սակայն նրանց առաջ դրված է կարևորագույն մի պայման, դա անհրաժեշտ է պահպանել անվտանգության կանոնները։ Հիշեցնեմ, մինչ օրս Հայաստանում կորոնավիրուսի 2507 դեպք է արձանագրված, այս պահին 1393 ակտիվ վարակակիր կա եւ մահացել է 39 քաղաքացի։ Ֆակտոր TV-ն մայրաքաղաք Երևանում շրջել ու փորձել է հասկանալ, թե ինչպես են բացմանը պատրաստվել տնտեսվարողները։ Ինչպես է վերաբացմանը պատրաստվում Երևանի կենտրոնում գտնվող Սանտաֆե սրճարանը, այսպես զրուցելու ենք Աննա Իսպիրյանի, Սանտաֆեի մենեջերներից մեկի հետ։ Բարև ձեզ, Աննա։ Ողջույն։ Ինչպես է պատրաստվում վերաբացմանը, ինչ աշխատանքներ եք կատարում։ Անկեղծ ասած, մեծ սպասումներով, մեծ երանդով, արդեն 3-րդ տարին է այստեղ ենք։ Շատ երեխաներ ունենք, որ ավելի շուտ վայնց են այստեղ, բոլոր անհամբեր սպասում էին, թե երբ ենք բացվելու, եւ փառք Աստծո այդ հնարավորությունը արդեն տրվել է մեզ։ Պատրաստական յուրաքանչյուր աշխատանքներ արդեն տարվում են, անգամ նախապատրաստում ենք բոլոր հիգիենայի պարագաները, այն ամենը, ինչ պետք է լինելու նախնական մեզ ստաբիլ աշխատանքի համար, այսինքն սեղաններին պետք է դրված լինի սպիրտային կամ ալկոգելերով, բոլոր սեղաններին, բոլոր սեղաններին պարտադիր, այսինքն այդ ամբողջը մենք նախատեսել ենք։ Ներկա պահին արդեն մենք զբաղվում ենք աշխատակիցների, հա, ձեռնոցներով, դիմակներով, որ այդ ամբողջն էլ պատրաստ լինի։ Իսկ մնացած աշխատանքները, ինչպես տեսնում եք, մաքրուհիները մաքրում են, ինչ այսինքն կմոտենան, արդեն ստերիլիզացումը կկատարվի։ Սեղաններն ենք բարձրացրել, ամբողջը դասավորում ենք, փորձում ենք մաքսիմալ միմյանցից հեռավորությունը, դե ներկապային մոտիկացիացա, քանի որ ոչ աշխատանքային է, բայց հիմա սեղանները, այսինքն ավելի հեռու են դրվելու, ավելի միանշանակ ավելի հեռու են դրվելու, սա ուղղակի անձրևից պաշտպանվելու համար է ներկապային այսպես դրված, եթե լինի։ Շատ լավ, դեռ հաճախորդ չունեք։ Չէ, դեռ հաճախորդ չունենք, դեռ մենք բաց չենք համարվում, այսինքն նախապատրաստական աշխատանքներն է։ Facebook-յան էջի հետևելով կարող են իմանալ ամսի 7-ին, 8-ին մոտ ժամանակներս կբացվենք։ Շատ լավ, դուք արդեն ունեք ուղեցույցներ, օրինակ Պարետատնից կամ փորձելու եք ձեռք բերել, որովհետև անվտանգության որոշակի կանոններ կան, որ խորհուրդ են տալիս հետևել այն։ Իհարկե, երեկոյան, եթե չեմ սխալվում, արդեն մոտավոր ինչ-որ որոշում կա, եւ պետք է ուսումնասիրենք, եւ միանշանակ բոլոր կանոնները պետք է պահվեն։ Սանտաֆեն այն սրճաններից է, որ շուտ է բացվում, քաղաքի կենտրոնում է գտնվում, քանի ամիս է, քանի օր է կորցրել համեմատ նախկին տարիների օրինակ։ Մեկ ամսից ավել, կարելի ասել։ Մեկ ամսից ավել կորցրել ենք, մեկ ամիս չենք աշխատել, բոլոր անհամբեր սպասում են, թե երբ է բացվելու եւ աշխատանքը սկսվի, որովհետեւ շատ կարևոր է աշխատանքը բոլորի համար, որտեղ մեզ մոտ շատ են ուսանողներ աշխատում, շատ են սիրում այստեղը, բոլորի համար ամենասիրելի վայրերից մեկն է։ Անկեղծ ասած, այսօր առավոտվանից զանգերի տարափ է մեզ մոտ, բացվել եք, դե դեռ ոչ։ Փորձում են, հա, արդեն ուզում են ամրագրեն, բայց ցավոք սրտի դեռ չենք կարող։ Եվ հետաքրքիր է, արդյոք ձեր նախկին հզորությամբ եք այսպես ասած սկսելու գործել, նկատի ունեմ աշխատակիցների թիվ, թե ինչ որ կրճատումների այնուամենայնիվ գնում եք։ Դե ինչպես միշտ սկսում ենք ավելի փոքր խմբով, ընթացքում ավելի ծավալվում, մեծանում եւ ավելի մեծ խումբ ենք դառնում, բայց ներկա պահին ավելի փոքր խմբով ենք սկսելու աշխատանքները։
Մենք տեսնում ենք, որ օրեցօր կորոնավիրուսով վարակման թվերը ավելանում են, արդեն հարյուրավոր, հա, ամեն օր մի 100 քաղաքացի այսպես վարակվում է եւ 39 մահ ունենք։ Սա կարծես թե ձեզ ավելի պետք է պարտավորեցնի անվտանգության կանոնների պահպանում, այս դուք ինչ ռիսկեր եք այստեղ նկատում եւ ինչպես եք պատրաստվում ինքներդ պայքարել, հա, այդ հիվանդության դեմ։ Անկեղծ ասած ռիսկերը միշտ էլ կան, բայց մաքսիմալ այն ինչ պետությունը կորոշի, այն որոշումները ինչ կկայացվի կոնկրետ ռեստորանային եւ համակարգի համար, այսինքն հեռավորություններ սեղանի, ձեռնոցներ, սպասարկող անձնակազմի համար դիմակ, ներդիմակները լինելու են մեզ մոտ ամբողջական, եթե չեմ սխալվում, պլաստմասե կամ նմանատիպ մատերիալից են իրենք լինում, պահակակ ետենք ունելու, որտեղից պարտադիր աշխատողները պետք է մուտք գործեն, պետք է ջերմաստիճանները չափվի, բոլորի հետ ամբողջը գրանցվում է մեզ մոտ, այսինքն այդ մինիմալ ստանդարտները մենք մաքսիմալ փորձում ենք պահել եւ մնացածը արդեն ըստ օրենքի ինչպես կթելադրվի մեզ։ Երբանից կկարողանան արդեն ձեր սրճարան գալ քաղաքացիները։ Ամսի 8-ից 7-ից արդեն հստակ Facebook-յան էջում կնշվի եւ իրենք կարող են տեղեկանալ դրա մասին։ Ընդրեմ ներկայացեք եւ կոնկրետ ձեր հաստատությունը, այսպես ասենք, սրճարանակ ռեստորանը ինչպես է ադապտացվել կորոնավիրուսին, ինչպես եք դիմավորում հաճախորդներին, խնդրեմ։ Արեգ Գևորքյան, Արմատ եւ Քամանչա ռեստորանների հիմնադիր տնօրեն։ Ադապտացման process-ը մենք շատ արագ սկսեցինք, դեռևս մարտի 1-ից սկսած, այսինքն նախ փետրվարի վերջից սկսած ակնհայտ էր, որ Հայաստանում անխուսափելի է վիրուսի տարածումը եւ շատ արագ պետք է օգտագործել միջազգային փորձը, միջազգային ռեստորատորների փորձը եւ փորձել արագ ադապտացվել։ Այդ առումով մենք մարտ ամսվա կեսից արդեն չունենալով առաքման առանձին ծառայություն ներդրեցինք մեր առաքման ծառայությունը բավականին հետարքիր առաջարկներով։ Այս ընթացքում ձեր հաճախորդների հետ կապ եք ունեցել, այսինքն կարանտինի ընթացքում։ Այո, այո, մեր կարգախոսը եղել է այս ընթացքում ամեն ինչ ձեր կողքին լինելու համար, եւ թե անվտանգության կանոնների հավելյալ պահպանումը, թե մեր առաքիչների, թե խոհանոցի սանիտարահիգենիկ նորմերի պահպանումը, հատուկ հանդերձանքը, թե ավելի մատչելի եւ իրավիճակին հարմար առաջարկները, կարող եմ ասել, որ բավականին լավ եւ դրական ընկալվեցին մեր հյուրերի կողմից, ինչպես նաեւ մենք կարողացանք այս օրերին ձեռք բերել նոր հյուրեր, նոր մեր խոհանոցի նոր հետևորդներ։ Հիմա արեք պետք է խնդրեմ ներկայացնեք, թե անվտանգության ինչ միջոցառումներ եք ձեռնարկել, որպեսզի հաճախորդները այստեղ կարողանան անվտանգ գալ և օգտվել ձեր ծառայություններից։ Նայեք, հավելյալ անվտանգության միջոցառումները սկսել ենք իրարել դեռևս մարտ ամսվանից, բայց բացումը ինքնստինքյան արդեն ենթադրում էր կրկին մի քանի ավելի եւս մի քանի միջոցառումների ավելացում, որոնց մասին մենք տեղեկացանք օրերս, նաեւ առողջապահության նախարարությունից, պարետից եւ ցուցումներ։ Այո, մենք ունենք հստակ ցուցումներ այդ խնդիրները, անվտանգության խնդիրները լուծելու համար, նախ եւ առաջ ինչ վերաբերվում է հյուրերին, հա, մենք ստեղ ունենք առանձնացված անկյուն, որտեղ պարտադիր պետք է լինի անձեռոցիկ, պարտադիր պետք է լինի այդ հակա վիրուսայինը, թակասեպտիկ նյութերից փակ աղպաման դիմակների եւ ձեռնոցների համար։ Կա պարտադիր պահանջ դիմակներով ներկայանալ, թե պարտադիր չի։ Հյուրերի առումով, չէ, հյուրերի առումով մենք որևէ բան սահմանափակում չենք կարա դնենք այդ առումով։ Հյուրերին միայն այս պահին մենք ջերմաչափում ենք եւ գրանցում ենք նրանց տվյալները հատուկ մատյանում, այո, հատուկ մատյանում,
Ճիշտ ասած, այս բան փորձում ենք ճշտել պարետատնից, թե կոնկրետ ինչ տվյալների մասին է խոսքը, մենք լրացնում ենք անուն ազգանուն, այցելության ժամը եւ ջերմաստիճանը չափումից հետո։ Այստեղ նաեւ ունենք կոչ մեր հյուրերին, որպեսզի անպայման հետևեն անվտանգության կանոններին, դա իրենց համար է արվում, ինչպես նաեւ թեժգից ամեն դեպքում կարող է պետ գալ առողջապահության նախարարության։ Հավելյալ մենք պարտավոր ենք նաև տեղադրել ենք հակասեպտիկ նյութեր ամեն սեղանի վրա։ Ինչպես տեսնում եք, մատուցողները եւ աշխատակիցները աշխատում են ձեռնոցներով եւ դիմակներով, սա պարտադիր նախապայման է։ Այստեղ կարող եք տեսնել աշխատակիցների գրանցամատյանը։ Այսինքն աշխատակիցներն էլ գալիս են իրենք հետ։ Այո, գործի ներկայանալուց պարտադիր ջերմաչափվում են, բոլորը ունեն անհատական ջերմաչափեր, ջերմաչափումը լինում է նաև օրվա ընթացքում երկրորդ անգամ։ Ստեղ կան նաև հավելյալ նյութեր, արդեն պարբերաբար ժամը 1 բռնակները եւ այն բոլոր վայրերը, որտեղ մարդիկ կարող են հպվել ձեր տալ, այդ դրանք ախտահանելու համար, նաև արդեն զուգահեռների մոտ բաներ, նախտանիշ նյութերը եւ նորից աղբամաններ փակ։ Շատ լավ, այսինքն ներսում հիմա չեք մատուցում որևէ ծառայություն։ Ներսում մեր աշխատանքային վիճակ։ Շատ լավ, իսկ Քամանչան, քանի որ փակ ռեստորան է, հա, ինչպես եք դուք ադապտացվել, տեսնում ենք, որ դրսում նստարաններ կան։ Կարող եք այնտեղ քան Այո, իհարկե, համեցեք։ Քամանչան, դե մենք անցյալ տարի բացման ժամանակ չունեինք բացօթյա բան, որոշել էինք բացումը անել մարտ ամսին, բայց իրավիճակից ելնելով իհարկե դա չեղավ։ Հիմա մենք արդեն ունենք բացօթյա մեր սրահը, կամաց-կամաց օպերատիվ հիմա լուծում ենք մեր ծածկի հարցը եւ շուտով կունենանք լիարժեք բացօթյա սրահ, այս պահին էլ մարդիկ, տեսնում եք, հյուրերը նստած են, այստեղ արդեն մենք լիարժեք հյուրեր ենք ընդունում, պահպանելով նույն անվտանգության կանոնները։ Այսինքն ներսի այն ծառայությունները, որ պետք է ներսում մատուցվեր, դուք այստեղ եք։ Չէ, ներսում կատարվում է միայն առաքման ծառայության համար անհրաժեշտ գործողությունները, այսինքն աշխատում են բացառապես խոհանոցները, սպասք լվացողները եւ մաքրուհիները, այսպես է կազմակերպված աշխատը, այսինքն դրված է կարևորագույն երկու խնդիրների լուծում, այսպես ասած, հա, նախ եւ առաջ մեր անվտանգությունը, աշխատակիցների անվտանգությունը, որովհետեւ այս առումով անկանխատեսելի է, թե որտեղից կարող է այդ վտանգը գալ, այս պահին կարող եմ ասել, որ մենք այսօրվանից սկսած արդեն հայտնված ենք ամենառիսկային գոտում ռեստորանները եւ դրա համար մաքսիմալ ձեւով փորձում ենք այդ անվտանգության կանոնները պահել եւ ինչը էլ ավելի կարեւոր է, դա մեր հյուրերի անվտանգությունն է։ Ինչպես եք պաշտպանում ձեր եւ հաճախորդների եւ ինչու ոչ աշխատակիցների անվտանգությունը ներսից, օրինակ խոհանոցում։ Այստեղ Քամանչայում մեր բախտը բերում է, որտեղ խոհանոց չեն կարող մտնել, բայց բաց խոհանոցա կարող ենք նայել։ Այս պահին աշխատակիցները, տեսնում եք, աշխատում են դիմակներով, ձեռնոցներով, պարտադիր պայմանը միշտ եղել այս պահին հատկապես կարևոր է, որպեսզի աշխատանքային բոլոր այս հատվածներում լինեն լվացարաններ, ախտահանիչ միջոցներ, օճառ, ինչպես նաև սրբիչների փոխարեն անձեռոցիկներ, դուք տեսնում եք դրան, որովհետև սա անընդհատ պետք է մեկ անգամի օգտագործման, ստեղ երևում է կամ չերևում փակ աղբամաններ, որոնք պարտադիր են առհասարակ խոհանոցում, իսկ դիմակների եւ ձեռնոցների համար լրիվ առանձին աղբամաններ ենք օգտագործում։ Խոհանոցը հատկապես հաճախակի է ախտահանվում, մենք օգտագործում ենք քլորի հիմքի վրա նյութեր, բիոքլոր, որը այսպես ասած կարելի է օգտագործել սննդի օբյեկտներում, ախտահանում ենք մոտավորապես ժամը 1 բոլոր սպինտ մակերեսները եւ հպման վայրերը եւ օրը 2 անգամ, այսինքն առավոտյան եւ երեկոյան ամբողջությամբ ենք քլորապատում խոհանոցը։ Շատ լավ, եւ վերջում մեկ տնտեսական հարց, այսպես Քամանչան համեմատաբար նորաբաց ռեստորան է, կարողացաք ինչ-որ
Ձեր տեղը գտնել դաշտում, որովհետև մոտ 1 ամսից ավել փաստորեն փակված եք եղել եւ տնտեսական վնասներ կրել եք արդյոք։ Տնտեսական վնասները միանշանակ են ու անխուսափելի են։ Դուք ճիշտ եք ասում, Քամանչյան նորաբաց է, կարելի ասել, բայց դա ամենևին չի նշանակում, որ Քամանչյան խնդիրներ ուներ կայացվածության առումով, որովհետև ինքը շատ կարճ է աշխատելու ընթացքում, դարձել էր Երևանի բավականին ամենասիրված ու առանձնացող, տարբերվող, հատկապես իր յուրահատուկ ուտեստներով, յուրահատուկ հայկական երաժշտությամբ տարբերվող տեղերից մեկը։ Այո, հարվածը միգուցե շատ ավելի ծանր էր Քամանչայում, քան Արմատում կամ համեմատած մյուս ռեստորանների հետ, որովհետև այո, ներդրումը մեծ է, սկսած փողոցի վերականգնումից, շենքի ֆասադի վերակառուցումից մինչև բուն ռեստորանի ներդրումը, եւ այդ ներդրումը իհարկե արվել էր ապագայի հետադարձ հետ ստանալու ակնկալիքով, ինչը բավականին անկանխատեսելի ժամկետով, կարելի ասել, այս պահին հետաձգվում է։ Հիմա այս վերաբացումը կօգնի ձեզ ինչ-որ չափ։ Վերաբացումը մեզ հիմա օգնում է բացառապես պահել այս պահին մնալ որպես աշխատող, գործող ռեստորան, այսինքն ապահովել աշխատակիցներին աշխատանքով, կարելի ասել, եւ դա մեծ բան է։ Այս պահին սա մեծ բան է, դրա համար մենք շատ խստորեն հետևում ենք բոլոր կանոններին, որովհետեւ այս աշխատանքը շատ կարևոր է եւ կարևոր է նաեւ մեր անվտանգությունը։ Այս պահին զրուցում ենք Լիմոնե սրճարան ռեստորանի մենեջեր Գրիգոր Շախյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գրիգոր, խնդրեմ կներկայացնեք, ինչ աշխատանքներ եք կատարել վերաբացման համար, որովհետև գիտենք, կորոնավիրուսի վտանգ կա եւ պետք է եւ պաշտպանվել, եւ հաճախորդներին պաշտպանել։ Նախ աշխատելու ենք որոշակի սահմանափակումներով, հա, պահպանում ենք անպայման հեռավորությունը, ուրեմն 1.5-2 մետր հեռավորություն պարտադիր պետքա լինի սեղանների միջև, այո, մենք ինքներս հետևում ենք բոլոր կանոններին, հա, դիմակով, ձեռնոցով, ինչպես տեսնում եք, ունենք համապատասխան նյութեր հենց հաճախորդների համար։ Այսպես, առավոտվանից աշխատանքները կատարել ենք, հա, պատրաստ ենք։ Իսկ ինչպեսին է աշխուժությունը, հա, գիտենք, մարդիկ այսպես սոցցանցերում մեծ ցանկություն են հայտնում վերադառնալ սրճարաններ, ընկերներով, այսպես բարեկամներով, ինչ կարող եք ասել հաճախորդների աշխուժությանը։ Աշխուժության հետ կապված այս պահին այդքան աշխուժություն դեռ չեմ նկատում, հավանաբար օրվա երկրորդ կեսից սկսած ավելի շատ կլինի։ Դե ինքներդ գիտեք, մարդիկ արդեն չեն կարողանում տանը նստել, դուրս են ուզում գալ, եւ համենայնդեպս մենք սպասում ենք, եթե ոչ այսօր, մոտակա քանի օրը ավելի շատ աշխուժ կլինեն։ Արդեն կորոնավիրուսով վարակվածների թիվը տեսնում ենք, որ մեծանում է, օրեցօր 100-ից է, հա, արդեն անցնում, եւ ինչ կարող եք ասել, օրինակ ձեր սրճանի օրինակով ճիշտ էր այդ վերաբացման որոշումը, թե ճիշտ չէր։ Դրա հետ կապված այդ պատասխանը մի քիչ ավելի գլոբալ է, փորձեմ մի թեթև sense մի մասամբ պատասխանեմ։ Համենայն դեպս այս ժամանակահատվածը, որը որ կարանտինային էր, շատ օգուտ տվեց, ինձ թվում է սրանից ավել երևի իմաստ չուներ, որ մնար, հա, որովհետև այդ արդեն տնտեսության բանի հետ կապված ինչ-որ հարցեր են, դրանց մասով չեմ ուզում ավելի շատ ծավալվեմ, ուղղակի տանը նստելն ինքը մի քիչ ավելի
ճնշող է, հասկանում եք։ Գրիգոր, նախորդ տարիների համեմատ ձեր սրճանը, ինչ որ աշխատակիցների կրճատումներ արել է, չի արել, ավելացրել եք, քչացրել եք նրանց թիվը, կամ ի վերջո դուք ստացաք որևէ փոխհատուցում, աջակցություն կառավարությունից ձեր աշխատակիցները։ Նախորդ տարիների համեմատ մենք կարելի ասել ավելի շատացրել ենք մեր աշխատակիցների քանակը, կրճատումներ չենք ունեցել, աջակցություններ այո ունեցել ենք մեր ղեկավարության կողմից։ Օգնել է ձեր այո։ Ասենք, ինչպես եք պահպանում անվտանգության կանոնները, ինչ է անհրաժեշտ, որպեսզի չփոխանցեք վարակ և չստանաք վարակ։ Ինչպես տեսնում եք, բոլոր անվտանգության նորմերը պահպանում ենք, աշխատում ենք ձեռնոցներով, դիմակներով, դիմակները ձեռնոցները փոխում ենք 3-4 ժամը մեկ, հաճախորդներից աշխատում ենք սոցիալական հարավորություն պահպանել մոտ 1-1.5 մետրի չափով, սեղանները իրարից ավելի հեռու ենք դնում, անընդհատ ախտահանիչ նյութեր ենք օգտագործում, ամեն հաճախորդից հետո սեղանը սրբում ենք ախտահանիչ նյութերով։ Կարծում եմ այսքան է։ Կան ինչ-որ մատուցման կանոններ, որ պետք է դուք պահպանեք, որպեսզի ինչ-որ վիրուսներ չանցնեն եւ այլն եւ այլն։ Ուղղակի աշխատում ենք շատ չմոտենալ հաճախորդին եւ ամեն հաճախորդից հետո սեղանները լավ ախտահանել։ Կարծում եմ այսքան է, հաճախորդներն էլ իրենց հերթին պիտի փորձեն բոլոր կանոնները պահպանել։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը զգուշացնում է, որ եթե սանիտարահիգիենի կանոնները չպահպանվեն, շուրջ 500 000 քաղաքացի կարող է վարակվել կորոնավիրուսով եւ մահերի քանակը ավելի շատ կարող է լինել։ Իր գործունեությունը պարետի որոշմամբ սկսել է նաեւ գեղեցկության սրահները, այս պահին գտնվում ենք Կոկո Կալայջան գեղեցկության սրահի մոտ եւ նրա սեփականատերը տնօրենը հիմա մեզ կներկայացնի Գրիգորը, թե ինչպես են սկսել վերաբացման աշխատանքները, ինչպես եք կատարում։ Այո, բարև ձեզ։ Մենք հիմնականում արդեն երեկվանից պատրաստում ենք վերաբացմանը, ախտահանելով գեղեցկության սրահը, որը արդեն ավելի քան 1.5 ամիս է փակ էր եղել։ Մենք արդեն վերջին շրիխներն ենք հիմա անում, արդեն պատրաստ լինելով վաղվա մեր աշխատանքին։ Հիմնականում մենք արդեն բոլոր նորմերը, համաշխարհային օրեն ընդունված բոլոր նորմերը մենք ապահովել ենք արդեն մեր սրահում, սկսած մուտքին դեղակայված արդեն մենք դեղատրել ենք ձերկերը ախտահանելու ապարատը, որը ինքը աշխատում է առանց հպման, որպեսի մեկից մյուս ինքը փոխանցում չկատարի ինչ-որ անցանգալի վիրուսին։ Ու խստիվ հաճախորդներից պահանջել ենք, որ սրա ներկայանան պաշտպանիչ թիմակներով։ Սրան ներկայանալուց հետո ադմինիստրացիան անմիջապես արդեն մուտք գործելուց առաջ ինֆրարետ չերմաչափով չափելու է բոլոր հաճախորդների։ Եթե տակություն ունի, արդեն ներողություն ենք խնդրելու, հրաժարվելու ենք իրանից այդ ծառայությունը մատուցելու։ Արդեն իսկ մենք հայտարարել ենք, որ ցանկացած դեպքում, եթե չերմություն կամ ինչ-որ դենց սիմպտոմներ կան հիվանդության, արդեն խնդրել ենք, որպեսզի հաճախորդները ինքնուրույն իրենց պատասխանատվությամբ զանգահարեն ու չեղարկեն այցը։
Դուք ունեք արդեն պատվերներ, որովհետև մարդիկ այսպես նեղվում են, ասում են չեն կարողանում գնալ գեղեցկության սրաներ եւ շատերը այսպես խոստովանում են, որ առաջին տեղը հենց գնալու են գեղեցկության։ Այո, համաձայն եմ, մենք էլ արդեն մեր հաջորդներն էլ երկար ժամանակ է սպասում են, արդեն երևի ստեղից մինչեւ մի շաբաթ 10 օրվա պատվերները արդեն ունենք, բոլորը նախապես արդեն մի քանի ժամվա ընթացքում արդեն թե զանգերով, թե օնլայն տարբերակով իրենց դեղերը ապահովեցին մեր սրահում։ Ունեք համապատասխան քանակի աշխատակիցներ, որ այդքան մեծ ծավալ ունենք, իհարկե, մեր սրահի պատրաստականությունը ինքը շատ մեծ է, բարձրապես հիմա մենք նախկինի նման այդքան շատ մեծ քանակությամբ մարդկանց միաժամանակ չենք սպասարկելու, ինչի համար, որովհետև որպեսզի կարողանանք պահպանել սոցիալական հերավորությունը, մեր աշխատադեղերից որոշ քանակությամբ արդեն նվազացրել ենք, որ ու ստեղծել ենք ամեն մի հաճախորդի աշխատադեղի համար 2.5 մետր հեռավորություն։ Աթորները ինչ հարաբերության վրա են։ Իրանք ինքը օրինակ կոնկրետ այս սրահում առաջ կար 3 աշխատանքային դեղ, արդեն մենք իրարից հեռացրել ենք ու հիմա ամեն մի հայ նստարանից մյուս նստարանը արդեն գա 2.5 մետր հեռավորություն։ Շատ լավ, մենք այստեղ տեսնում ենք, որ կան մարդիկ, որոնք այո, այսպես խնամվում են, սպասարկվում են, հա։ Այստեղ մենք այսօր մեր մոտ դեր ոչ աշխատանքային օրա, մենք որովհետև դե գեղեցկության ու խնամքի մասին ենք խոսում ու երկար ժամանակ է բոլորս որ տանն ենք նստած, բնականաբար մեր աշխատակազմը սպասարկում է միմյանց, որպեսզի վաղը արդեն մեր հաջախորդների դիմաց կատարյալ խնամված ու սիրուն դեսկով հանդես կան։ Ձեր աշխատակիցները։ Այո, այո։ Շատ լավ, հետաքրքիր է կորոնավիրուսը կոնկրետ ձեր հաստատության վրա ինչպես անդրադարձավ, ասացիք, որ 1.5 ամիս այսպես չեք աշխատել եւ վնասներ բնականաբար կրած կլինեն։ Վնասներ բնականաբար բոլորներ գրեցին, բայց նյութական վնասները կարծում եմ, որ մասամբ ավելի հեշտ է տանել, քան առողջական վնասները, ասված դա, որ բոլորի վնասները մենակ համանապակվում են մենակ նյութական վնասներով ու առողջության ու կյանքի վտանգներ ոչ ոքին չսպառնա։ Դուք կարողացաք պետությունից ինչ-որ աջակցություն ստանալ, որովհետև ձեր սեկտորին էլ հաստատ։ Այո, իհարկե կարողացանք ստանալ, ես որպես անհատ ձեռնարկատեր մեզ հասած, այսինքն չափով օգնությունը ստացանք, նույնպես էլ աշխատակազմը, որ բոլորը գրանցված էին, բոլորը իրենք իրենց իրավունքները պետության կողմից հասանելի, բոլորը ստացան լիարժեք։ Ձեզ մոտ եկող հաճախորդը ինչ պետք է իմանա, որովհետև նոր պայմաններում ենք, ոնց որ թե հասկանալի է։ Մեր մոտ եկող հաճախորդը նախ ես կարողանում եմ վստահացնել, որ բոլոր պահանջված նորմերը կամ այսենք հասանելի բոլոր միջոցները, բոլոր ամեն ինչը արված է մեր կողմից։ Ես նույնպես կխնդրեմ, որ հաճախորդների կողմից էլ, որ իրենք էլ նույն ձևով լինեն զգոն, լինեն պատասխանատու, վարակումը հնարավորինս արագ կանխենք ու հերացնենք մեր երկրից։ Իջացնում ենք, գազոն ենք անելու, կամ չիմ ենք շարելու, կամ սերմ ենք ցանելու, ըլնելու է գազոն, կանաչ հողատարածք։ Անցած տարի կար այդ գազոնը։ Անցած տարի ստե ծաղիկ էլ կար, գազոն էլ կար, հիմա էլ երևի ըլնի, հա, բայց ամեն դեպքում հլա նախապատրաստական աշխատանք։ Իսկ ինչ ծաղիկներ եք ցանել։ Ծաղիկներից գերան կա, տարբեր տեսակ կա էլի ծաղիկներ։ Կարանտինի շրջանում դուք աշխատել եք, թե դադարեցել եք։ Մի մոմենտ դադարացրել ենք, հետո սկսել ենք աշխատել։ Հիմա լավ է, թե վատ է այս աշխատանքների վերսկսումը։ Շատ լավ է, պետք է աշխատել անպայման, գոյատևել ապրել, ապրել ապրել։ Բայց անվտանգության կանոններ կան։ Աշխատում ենք պահպանենք անվտանգության կանոնները։
Ինչ է կարել օրինակ, ինչպես եք կարել։ Իրարից հեռավորություն ենք պահպանում, շատ զգուշ ենք, կողքերս միշտ նայում ենք, շատ զգուշ ենք իմիջայլոց, եթե իրանք մեզ թույլ են տվել, որ դուրս գանք, ուրեմն մենք պետք է մեզ կարգին պահենք։ Գիտեք չէ, նախարարն ասել է, եթե շատացան վարակակիները, լի տներն են։ Ես համամիտ եմ, եթե մենք կարողացանք մեզ նորմալ պահենք, ամեն ինչ լավ կլինի։ Հիմա ձեր համակարգացիներին, երևանցիներին դուք ինչ խորհուրդ կտաք, ինչ է պետք անել։ Երևանցիներին ես խորհուրդ եմ տալի, որ միշտ չափի սահմաններում մնանք, ավելնորդ քայլեր չանենք, լսենք հրահանգները ու կատարենք։